Ես կարծում եմ, որ այսօր ընդդիմության այն մյուս լիդերը արդեն նահանջի, ուրեմն խոսքեր է ասել, կալուգացի օլիգարխ Սամվել Կարապետյանը։ Եւ եթե ուշադիր կարդաք, ապա կտեսնեք, որ իրենք կարծես թե համակերպվել են այն մտքի հետ, որ պետք է հարգեն ժողովրդի քվեն եւ ժողովրդի ընտրությունը։ Եւ մնացած բոլոր դեպքերում հետընտրական զարգացումները կարող են լինել, բայց հետընտրական զարգացումներն էլ կարող են լինել արձագանքներ։ Եվ իրենք քաղաքակիրթ էս ընտրությունների, իրենք, ներողություն, մի խանգարեք։ Երեք հոգով թող դուրս գան։ Մի խանգարեք։ Իրենք ըստ էության այս ընտրությունների արդյունքների հետ պետք է հաշվի նստեն, որովհետև դրանք անցնում են արդար ազատ վիճակում եւ պայմաններում, եւ եթե հաշվի չնստեն, ապա կարող են վերածվել, օրինակ, ինչ ասեմ, բան, այն Իշխան Սաղաթելյան շարժումն ինչ, ոնց էր կոչվում։ Զարթնիր Լաո։ Զարթնիր Լաո կդառնան կամ Բագրատ Գալստանյան կդառնան։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։